մենք հրապարակում ենք։ Տեսեք, շուրջ 200 մարդ, հիմնականում ռուսաստանցիներ, հավաքվել են էկոլոգիական ցույցի։ Մի քանի րոպեից կսկսվի երթ դեպի քաղաքապետարան։ Ամենահետաքրքիրն այն է, որ որոշ քաղաքացիներ մոտենում են եւ ասում են՝ ինչ իրավունք ունեն ռուսները այստեղ որևէ ցույց անելու։ Կարծես թե այդ օդը միայն նրանք են շնչում, կարծես թե մենք միասին չենք թունավորվում եւ դա չի վերաբերվում մեր համաքաղաքացիներին։ Եվրոպական կուսակցության մի փոքր խումբ եկել է այստեղ, որպեսզի սա լինի ոչ թե ռուսական, այլ երևանցիների, ասենք, բողոք։ Հասկանալի է, մարդիկ այդքան են ահաբեկված այլ հարցերով, անվտանգության, պատերազմի սպառնալիքով, որը ուռճեցնում է կառավարությունը, որ բնապահպանական հարցերը հիմա երկրորդական են։ Բայց գիտեք ինչ, եթե մենք ապրում ենք գոմում, մենք սովորում ենք գարշահոտությանը, միթե դրսից մարդիկ պետք է գան, որ ասեն՝ դուք գոմում եք ապրում, մաքրվեք։ Սա ավգյան նախորդներ են, որ մենք պետք է մաքրենք միասին։ Միայն մենք կմաքրենք։ Ոչ մի ռուս ռելոկանտ մեզ այդ առումով չի օգնի։ Շնորհակալություն, որ գոնե բարձրաձայնեցին։